Ադա փոշմել է Նարանյան բան, որ ծառայությունը երաշխիքով խաղացի վերականգնման շրջանը ինքը շատ որը օրիգինալ ուսանողները եւ մի օրնա որովհետեւ բան քաղաքի նախին ճարտարապետները բայց բանարել եք ֆինանսում եք հիմա այլ աշխատանք եք գնում իրենք այդ ցերեշկով աննա բան այո այդ ցերեշկով այո բանը ռուսաստանի պետքանտան հետ այս երկատները հողերի տանուց է քաղաքի փլատակների հայդը դա երկրաշարժի մասն է այդ է մոնիտորինգ ու զբաղվում ամեն տարի 10-20 քնագարան ենք նվիրում մեր հովանավորների աջակցությամբ եւ այս շենքերն է կառուցվում ոչ են սա իսյուր թիմն է նախքան ունեն են նա առուսման ժամանակ առանուն է իրան հիմա ճշգրիտ չեմ կարող ասել իր անունը Ֆիտոխտյանն է այս Սանոյանսն է իրենք էլ են մեծա հարուստ եւ մեծ գործ են արել Գյումրի համար ասում են Ֆիտոխտյանների ճյուղ են եղել պարզապես որ 200 մարդ ազգանունը ինչ որ մի բան փոխել է բոլորը 5 Գյումրի եւ Ալեքսանդրապոլին է որը հավաքել մաքրել եւ կարծել ենք այս ինքն է ճայ ժամանակ երբ որ դիտում բաս բոլոզ էր դե բոլոզ են ասել իր բանով դա ցիտրոնն է այո ցիտրոալեկն է ասել մեծ աղբյուրն է իրան ցալեկ էլի անում սա Ալեքսանդրապոլի առաջին քաղաքապետն է Գևամ Տեր-Պետրոսյանը Ալեքսանդրապոլում ինչ մարտակի շենքեր են կառուցվել եւ իշքան են հսկե շինարարական փոթորիկները սա Չիվանու առաջին դիրքն է որից առաջի տպագրությունը Միտի ճիշտ է վիճակը բերել, բայց ա եղել Ալեքսանդրապոլի ակումբի աշնանունը, ամենի լավ ընտանիքի է։ Բարև։ Բարև մեր։ Դուք հանի տարիքան։ Արմեն Գասպարյանն ես։ Ինը։ Որ մեծանաս ինչ ես դառնալ Արմեն Գասպարյան։ Զինվոր։ Զինվոր։ Դու։ Սաքիս։ Դու որ մեծա։ Որ մեծանաս ինչ ես դառնալ։ Միլիցա։ Ինչ ես դառնալ։ Հա։ Ասա շուշուտ։ Մի բան ասա։ Դժվար է բժիշկ։ Վերջում էլ չլինի ոչ մի հնար, մայրը թաքուն կեսգիշերին լուր կաղոթի որդու համար, որ իր որդու հույսն ու լույսը Աստված պահի միշտ էլ անմար։ Հիմա ասեք, ինչպես ինքս, ո՞նց աղոթեմ մորս համար, չէ՞ որ նա է աղոթողը բախտիս համար։ Մայր, թե ծնել ես աշխարհ բերել, ամեն քայլս ինձ խրատել, այսօր արդեն խրատներից մարդ եմ դարձել։ Նշեք, որ ես ձեզ սիրում եմ։ Իսկապես ձեզ սիրում եմ, որտեղ մեր երկրի ապագան դուք եք, որտեղ ձեր նման ես թորնիկներ ունեմ, իրանց էլ եմ սիրում, որտեղ ձեր բոլորի աչքերը նման են իմ թորնիկների աչքերին, որտեղ հայկական աչքեր են։ Համակից եմ սպասում։ Դուք մենք նկարել եք ասի։ Ահա, ես հայտի դերասանուհին եմ։
որ հետո դերասանուհի դառնաս քո ֆոտոնից գուարքես, չէ՞, տակը ստորագրած բան։ Դերասանուհին էլ էլ էլ, չէ՞։ Արի։ Ձերդ։